Ելի մեծամասնության սիրելի գործընթացը տեղի կունենա։ Բոլորը կզբաղեցնեն նախապես պայմանավորված իրենց աթոռները։ Իսկ ես կշարունակեմ ես մութ թունելով առաջ լինել։ Թե ուր եմ գնում, ես էլ չգիտեմ, ու թե երբ կհասնեմ, դա էլ պարզ չէ։ Միայն գիտեմ, որ ես թունելում մնալով իմ ձայնը ավելի լսելի չի դառնա, ու որոշումները նրանք կշարունակեն առանց ինձ կայացնել։ Մթության մեջ ինձ լուսավորել են փորձում իրենց թելը վաղուց կորցրած մոմերը։ Բաղրամյանում հարմարվածի թրի տակով անցած հին դեմքերը ժողովեցին ու ասացին, որ ես վատ վիճակում եմ գտնվում, ու իրենք կարող են ինձ փրկել։ Ասում են, թե բա ես փոսի մեջ եմ, ու եթե մի փոքր կռանամ, նրանք կկանգնեն իմ մեջքին ու փոսից դուրս կգան, ու երևի կարող աստճան բերեն, որ ես էլ այդ փոսից դուրս գամ, բայց մի անգամ սրանք ինձ արդեն կցել են։ Այնպիսի հստակ ծրագրային մոտեցումներով, որոնք Հայաստանը դուրս են բերելու այս խորագույն փոսից։ Թրի տակով անցնելիս լավ կներ մի հայաց գցեիք դեպի վեր, կարող է ինձ փոսը գցողին էլ դեմքով ճանաչեիք։ Կոչնչացնեմ ես նրան։ Մեծամասնությունը այս անգամ քողարկված ձևով է ուզում ներթափանցել Բաղրամյանի շենք։ Այս անգամ իր թղթի սկզբում ցույց տալով դերևս չցեղոտված անուններ։ Հայտնի բժիշկ, պաշտպանությանս հարցերով նոր զբաղվողը, երիտասարդ Ֆեմիդան։ Այս ցուցակը ես մի քիչ եմ թերթում, հայտնվում են հին ու բարի կեղտոտ դեմքերը։ Սեյ ցուն, սեյ ցուն, ձեր, սեյ ցուն, ձեր։